չգիտենք ինչ արդյունք կտան, բայց ոչինչ չանելուց ավելի լավ է ինչ որ մի բան անել։ Չգիտենք ինչ արդյունք կտան, բայց նստելը ճիշտ է, այսինքն մենք 6 տարի է ոչ մի արդյունք չունենք։ Գոնե պիտի փորձենք, չէ՞, գոնե պիտի ինչ որ եզրեր գտնենք, չգիտեմ։ Այն մարդիկ, ովքեր որ կարող են միանալ, բացահայտվելու մեր երեխեքի ճակատագրերին, ծնկաչոք աղերսում եմ։ Թող օգնեն բացահայտել մեր երեխաների ճակատագրերը։ Օգոստոսի 4-ին կլինի 6 տարի, որ ես իմ երեխային չեմ տեսել։ Դիմանալու չի։ Մեղք են էս մայրերը, չենք դիմանում, հիվանդանոցներից, տներից չենք գնում։ Ես իմ տղայինը վիդեոներ կա 20 թվականին խիմիկների ջոկատի։ 20 թվականից իրանց ալիքով ցույց են տվել ամեն ձևի։ Հիմի համ վախում եմ, համ չգիտեմ, չեմ իմանում ինչ եմ անում։ Արդեն գժվել ենք, ես չգիտեմ ինչ պիտի անենք։ Որ դուռը ծեծում ես, ասում է, ինքը ասել են այնտեղ չի։ Բայց վիդեոն ունի, իրանց ալիքով ցույց են տվել, ամեն տեսակ դռներ ծեծել ենք, բայց սենց չի լինի արդեն։ Հոգնել ենք, մենք էլ ենք մարդ, ծնող ենք։ Ես ասում եմ, Աստված կա վերև, ով մեզ էս, ես էսքան ժամանակ չեմ, երբեք չեմ անիծել, բայց ով որ մեզ էս դատին արժանացրել է, թող իրանց երեխեքն էլ արժանանան։ Բռնել են, տարել են, խիմիկների ջոկատից է, բռնել տարել են այդ երեխուն։ Դու ոնց կարող ասես սենց է, որ այդ երեխուն չեն կարում ասեն, ուր մնաց էս մեր, ես չգիտեմ, ես չգիտեմ ինչ են մտածում։ Վախկոտ, վերին աստիճանի վախկոտ կառավարություն է։ Կներեք, ինքը իրա երեխեքի տեղը չի կարում, ինքը չի կարում ղեկավարի, ուր մնաց մեր երեխեքին ինքը գտնի բերի, կասեք, չկա տենց բան։ Այսինքն ձեր հույսը լրիվ մարել է։ Այո, ոնց։ Ես ասում եմ, ոնց Արսենն ասեց, մենք սպասում ենք, ես անձամբ ես մայր եմ, բոլորի առաջ ասում եմ, ես ինքս չեք պատկերացնում ինչի կդիմեմ։ Անկեղծ եմ ասում, որ ես 6 տարի, ես 5 տարի տնից դուրս չեմ եկել, շատ վատ վիճակում։ Գնացել եմ այն աշխարհ, հետ եմ եկել։ Հիմի ես որոշել եմ, ասել եմ, ես ինքս պիտի իմ հարցեր արդեն չեմ, չի լինի, սենց չի լինի։ Ինչքան նստենք։ Իսկ էս կեսը վատ են, չեն եկել, կեսը չեմ հասկանում։ Էս սրա վերջը բա։ Գոնե ինչ որ մի, ես չգիտեմ ինչ են մտածում էս կառավարությունը, այդ հետաքրքիր է։ Այն ժամանակ ասում էր երկու զինվոր եմ, երկու երեք տղա ունեի, երկուսը գնացել են ինքնակամ, մեկն էլ որ ստեղն էր կգնար։ Ինքնակամ գնացին, մեկը եկել է, մեկին էլ բռնել, այդ են սարքել են գլխին, հա, կամավոր ա եղել երկուսն էլ, սարքել են գլխին, տարել են, որ մինչև էս 6-րդ տարին ա իրանք այդ ով որ տարել է, այդ կամադիրներին չեն կարում դատեն, էդ էլ ասեմ։ Չեն կարում դատեն։ Անդրանիկ Մակարյանը, մեկ է երկուսով, в общем, մինչև հիմի չեն կարում, որևէ մեկին դատած կան, չկան։ Չկան, էսի արդար չի։ Էսի արդար չի։ Всё։ Ես ասում եմ, ամեն ինչի դիմելու եմ։ Ես ինքս խոսք եմ տալիս, ամեն ինչի դիմելու եմ։ Հերիք ա, մարդկանց հերիք ա, այս ծնողները մեղք են, ես էլ հետը հավասար։ Բոլորին։